Ամեն գնով իշխանությունը պահելու պայքարը, միմյանց սևացնելու արատավոր պրակտիկան, ժողովրդին խաբելու եւ մանիպուլացնելու տեխնոլոգիաները չեն կարող արդարացվել նեղ կուսակցական կամ խմբային շահերով։ Հարգելի հայրենակիցներ, ապագա տարիների համար վճռորոշ են լինելու առաջիկա հունիսի 7-ի խորհրդարանական ընտրությունները։ Ցավոք, վատ առումով վճռորոշ եղան նաև 2018 թվականի դեկտեմբերի 9-ի և 2021 թվականի հունիսի 20-ի խորհրդարանական ընտրությունները, և անհրաժեշտ է, որ մեր քաղաքացիները հետևություններ անեն կատարվածից։ Ցավոք, հենց վերջի երկու ընտրությունների արդյունքները մեզ հեռացրեցին մեր համազգային իղձերից ու նպատակներից և բացեցին պատերազմի դռները։ Այսօր շատ կարևոր է, որ ընդդիմադիր դաշտում գործող հիմնական քաղաքական ուժերը իրենց ծրագրերին և մոտեցումներին զուգահեռ գործեն մեկ կարևոր սկզբունքով՝ երկրում հասնել իշխանափոխության։ Գալիք ընտրություններում մեր չմասնակցելը բոլորովին չի նշանակելու դիտորդական կամ առավել ևս կրավորական կեցվածք ընդունել։